Ուղղությամբ հիմնական կենտրոնացումը դա ակն է, այսինքն նախկին Աղդամի ուղղությամբ է, որը հարակից է Արցախի հանրապետության Մարտունու, Ասկերյանի եւ Մարտակերտի շրջանների եւ այդ ուղղությամբ նաեւ նկատելի անընդհատ համալրումներ եւ զրահտանկային եւ հրետանային եւ հրթիռային զորքերի առումով հավականին ակտիվ գործում են եւ նաեւ անօթաչուր թռչող սարքերը նաեւ առաջնագծի արդեն բոլոր ուղություններով եւ իրավիճակը այս տեսանկյունից ընդհանուր ռազմական իրավիճակը գնահատում եմ բավականին լարված, ինչը կարող է բերել բավական անցանկալի իրադարձություններ։ Պարոն Աբրամյան, այսինքն կարող ենք ասել, որ Ադրբեջանը այս դեպքում նաև ռուսների, այսպես ասած, պայմանավորվածությունն է ըստ մամուլի, հենց Ռուսաստանի հետ է պայմանավորվածությունը եղել եւ խախտել է։ Եվ ինչպես եք տեսնում լուծումը ամեն դեպքում, կարծես հենց Եվրամիության, այլ հետո Ռուսաստանի առաջարկը բացել ակնայի ճանապարհը 24 ժամ հետո Լաչինի, սա էլ արդեն կարելի ասել օրակարգից դուրս է գալիս։ Տեսեք, մի քանի հանգամանք կա այստեղ, որ պետք է հաշվի առնել, ինչ է նախատեսված։ Միջև ռուսական այս վերջին առաջարկը հաստացի Արցախից տարբեր պաշտոնյաներ, նաև Հայաստանից մոտեցում էին հնչեցնում, որ Աղդամով առևտուր անելը, համատեղ ձեռնարկությունների աշխատելը, կոնկրետ Կաշենի հանքի հետ կապված, երբ որ կարծիքեր արտահայտվում, որ կարող են դա նույնիսկ ադրբեջանցիները աշխատացնել, բայց արցախցիները աշխատել եւ այլն, բնականաբար որևէ ձեւի չէր կարող ընդունել լինել։ Հիմա այս վերջին տարբերակը, որը ներկայացվել է ռուսական կողմը քննարկման է դրել, եղած տարբերակներից եղել է ամենակոմպրոմիսայինը, ինչը ենթադրում էր ոչ թե ադրբեջանական կարմիր մահիկի, ոչ թե ենթադրում էր ադրբեջանական հումանիտար բեռի, այլ ենթադրում էր այս իրավիճակում ռուսական կարմիր խաչի միջոցով ակնայի ուղղությամբ մեկ սիմվոլիկ բեռնադարի մուտք եւ դրանից հետո Լաչինի միջանցքի երթևեկության վերականգնում։ Իհարկե այդ երթևեկության վերականգնումը այս փուլում բնականաբար չէր ենթադրում երկկողմանի ազատ տեղաշարժ իրականացում, ինչը մենք ունեցել ենք մինչև ապրիլի 23-ը, երբ ադրբեջանական անցակետ տեղակայված չէր, այլ վերաբերում էր ռուսական խաղապաների կողմից Գորիսի ուղությամբ դեպի Ստեփանակերտ Բեռնի տեղափոխությունները, որոնք եղել են միջև Ադրբեջանի կողմից տոտալ այս շրջափակման իրականացումը։ Առաջարկը ռուսական կողմը երբ ներկայացրել է Արցախի իշխանություններին, դրանք միջև այդ եղել են բանակցված նաև Ադրբեջանի կողմից եւ այդ առաջարկը ներկայացվել է որպես նաև Ադրբեջանի կողմից համաձայնեցված տարբերակ։ Բայց ինչպես արդեն նշեցի, ավելի ուշ Ադրբեջանը դեռևս անհայտ պայմաններով, խոսեմ դեռևս այդ պայմանների մասին կամ պատճառների, որոնք չեն հրապարակվել, բայց ենթադրելի են, հաստացի անհամաձայնություն է հայտնել այդ փաստաթղթի վերաբերյալ, նկատում եմ այդ առաջարկին, ներկայացրել նոր պահանջներ, այն է միայն Աղդամի ճանապարհի բացում եւ ռուսական ուղեբեռից բացի նաև ադրբեջանական մահիկի բեռնատարների մուտք դեպի Արցախի հանրապետության տարածք։ Սա բնականաբար ընդունելի չի եղել Արցախի իշխանությունների կողմից, որը տեղեկացվել է ռուսական կողմից, ես կարծում եմ դա անկալելի է եղել ռուսական կողմից, թե ինչ է Արցախի իշխանությունը նման դիրքորոշում արտահայտում, որտեղ այդ ամենի հետ առաջի առաջ է տեղի ունեցել, եւ բնականաբար այս փուլում կարելի է այդ գործընթացը ձախողված համարել։ Թե արդյոք այդ առաջարկի հետ կապված նոր զարգացումներ կլինեն, այս պահին դժվարանում եմ ասել։ Համանային դեպս Արցախի իշխանությունները որոշակի հարցերի շուրջ պատրաստ են բանակցելու, իհարկե կան կոնկրետ սկզբունքներ, որոնք որևէ պայմաններում չեն խախտվելու։ Այստեղ նաև ուզում եմ որոշակիորեն խոսել այդ պատճառների մասին, չի բացառում, որ այստեղ կա նաև որոշակի գեոպոլիտիկ ազդեցություն, որովհետև սա ռուսական առաջարկն է եղել եւ չի բացառում, որ նաեւ Թուրքիան կամ նաեւ միջնորդարարած, ինչու՞ չէ, այլ դերակատարներ Թուրքիայի միջոցով փորձել են տապալել այդ գործընթացը Արցախում, հաշվի առնելով առաջին հերթին հանգամանքը, որ կան տարբեր առաջարկներ տարբեր աշխարհակահական կենտրոններից եւ սա եղել է ռուսական տարբերակը։ Երկրորդ հանգամանքը, որ այս պահին կուզենայի խոսել, դա այն է, որ
Ադրբեջանը իմ տպավորության փորձում է տապալել այս պրոցեսը եւ դրանով իսկ հիմքեր նախապատրաստել Արցախի եւ զուգահեռ նաեւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ագրեսիայի համար։ Իհարկե Ադրբեջանի չհաջողվեց ցույց տալ, որ այս իրավիճակում բանակցային գործընթացը տապալող Արցախի իշխանություններն են, որտեվ բոլոր դերակատարների համար հստակ է, նաև եղան որոշակի հայտարարություններ, որ իրականության մեջ Ադրբեջանը հետ կանգնել նախապես պայմանավորված այդ առաջարկից եւ հետագայում ստեղծել այնպիսի պայմաններ, որը իրավիճակում Արցախի իշխանությունը որը դեպքում չեն կարող իրենց համաձայնությունը տալ այդ առաջարկի իրագործմանը։ Հան Աբրահամյան, նախորդին Նիկոլ Փաշինյանը զանգահարել է Բարձրաստիճան բազմաթիվ երկրների ղեկավարներին, բայց այդ թթի երկրների թվում չի Ռուսաստանի Դաշնության նախագահը, Հայաստանի իշխանությունը չի շնորհավորում նաև Արցախի նախագահին, դեռևս մինչև այս պահ չի շնորհավորել Արցախի նախագահի ընտրությունը։ Այս ամենը համադրելով կարելի է ասել, որ նա տեղեկություն եղավ, որ Էրդողանը պետք է խոսի Փաշինյանի հետ Արցախի հարցով։ Տպավորություն է արդյոք, որ Արցախի հարցում հիմա ռուսները բանակցում են ադրբեջանցիների հետ եւ Հայաստանն այստեղ արդեն այսպես ասած կողմ չի եւ ընդհանրապես չի խառնում այդ բանակցություններին։ Եվ ինչպես է նաեւ այն փաստը մեկնաբանում, որ Փաշինյանը խոսելու է Էրդողանի հետ եւ ոչ թե օրինակ Ռուսաստանի նախագահի հետ։ Էրդողանը դառնում է արդեն միջնորդ այս հարաբերությունում։ Գլխավոր խնդիրը այն է, որ հատկապես 44-օրյա պատերազմից հետո Թուրքիան ոչ միայն փորձում էր մխրճվել Արցախի եւ Հայաստանի հարցով տարվող բանակցային գործընթացում, այլ որոշակի առավելություն ստանալ Հարավային Կովկասի հիմնական դերակատար Ռուսաստանի նկատմամբ։ Այս փուլում Թուրքիայի ակտիվությունը, որը բացառապես փոխում է թուրք-ադրբեջանական դաշինքի այդ մոտեցումներից, բնականաբար չի կարող որևէ լավ բան խոստանալ ինչպես Հայաստան-Ադրբեջան, այնպես էլ Արցախի հարցով տարվող բանակցային գործընթացից։ Եվ հենց միայն այն հանգամանքը, որ այսօր Թուրքիան եւ նաեւ ըստ էության Հայաստանի հրավերով այդ բանակցային գործընթացում է եւ փորձում է իր դերը ստանձնել այս գործընթացում, մի կողմ մղելով նաեւ Ռուսաստանի Դաշնությանը, արդեն իսկ Հայաստանի եւ Արցախի համար շատ վտանգավոր է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ապա վերջին մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանի եւ Ռուսաստանի իշխանությունների տարբեր դեմքերի միջև այդ հայտարարությունների փոխհրաձգությունը իհարկե ցույց է տալիս լարվածության այն աստիճանը եւ այն նաեւ այն վտանգավոր հետևանքները, որը կարող է ունենալ Հայաստանի Հանրապետության համար։ Այս տեսանկյունից, որքան էլ այդ հարաբերությունները լարված լինեն, պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ Ռուսաստանը մեր տարածաշրջանում գլխավոր դերակատարն է եւ անկախ նրանից, թե ով ինչքանով այլ դերակատարություն ունի, Ռուսաստանը գլխավոր դերակատարն է եւ բնականաբար բոլոր գործընթացներում ունի ազդեցություն եւ այսպիսի հատկապես իրավիճակում Ռուսաստանի դեմ դեմարշ իրականացնելը դա կարող է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար ունել շատ ծանր հետևանքներ։ Այսինքն կրկնում եմ, կարող է մի շարք խնդիրներ ունել երկկողմ հարաբերություններում, կարելի է ունենալ ակնկալիքներ, որոնք չեն իրացվել տարբեր իրավիճակներում, բայց վերցնել եւ դիմեք դերակատարի նկատմամբ այդպիսի քաղաքական դեմարշ իրականացնում, դա կարող է ծանրագույն հետևանքներ ունենալ Հայաստանի Հանրապետության համար։ Դրան զուգահեռ ոչ միայն Թուրքիան եւ Ադրբեջանը աշխատում են Ռուսաստանի հետ իրեն շահերը առաջ մղելու համար, այլ ակնհայտորեն Թուրքիան գալիս է առաջին պլան եւ այս իրավիճակում չեմ կարծում, թե Հայաստանում եւ Արցախում գտնվի որևէ միամիտ մարդ, որ կարող է մտածել, թե իրադարձությունները մեր համար կարող են դրական որևէ արդյունք ունենալ։ Կոնկրետ Արցախի նախագահի ընտրության հետ կապված առիթունեցել եմ, մեր խմբակցությունը իր դիրքորոշում այս առիթով արդեն արտահայտել է։ Ես ինքս եւս այս առիթ օգտագործելով ցանկանում եմ շնորհավորել Սամվել Շահրամանյանին Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Իհարկե, երբ ես ինքս նրա հետ խոսել եմ այս առիթով, ինքս իմ բառերը չեմ կառուցել շնորհավորանքի հիման վրա, որովհետեւ այս փուլում Արցախի նախագահը ունի լրիվ այլ կարգավիճակ եւ լրիվ այլ մարտահրավերների մեջ է, ինչպեսին չի ունեցել որևէ նախագահ Արցախում, եւ պետք է մեծ խիզախություն ունենալ, որպեսզի այս ցանր իրավիճակում ստանձնել Արցախի Հանրապետության ղեկը։ Նաեւ ձեզ ասեմ, որ ինքս Շահրամյանին ճանաչելով, ինքը որևէ քաղաքական
ամբիցիա չի դրսևորել, երբեք Իրան այս կամ այն կողմ չի նետել, որևէ մեկի հետ ինքը չի նախաձեռնել բանակցություններ այդ պաշտոնում իրեն առաջադրելու համար։ Եղել է հասարակական քաղաքական բավականին մեծ կոնսենսուս եւ արկա իրավիճակը հաշվի առնելով Սամվել Շահրամանյանը ընդունել է այդ առաջարկը քաղաքական եւ հասարակական ուժերին եւ առաջադրվել։ Այս պահին շատ ծանր առաքելություն է դրված նրա ուսերին եւ նրա հաջողության եւ ըստ այդմ Արցախի հաջողության համար միայն Սամվել Շահրամանյանը բավարար չէ այդ արդյունքը գրանցելու համար։ Պետք է լինի Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում մեծ համախմբվածություն նրա շուրջ, Արցախի շուրջ, որպեսզի հնարավոր լինի եղած իրավիճակում գտնել մեզ համար լավագույն լուծումներ։ Իրավիճակը առանց չափազանցնելու մասում չափազանց ծանր է բոլոր ճակատներում, սկսած հումանիտար, վերջացրած առաջնագծում կամ բանակցային գործընթացում արկա իրավիճակով։ Հայաստանի իշխանությունների այսօրվա պահվածքը եւ նրա նկատմամբ ըստեյության քաղաքական մոտեցումը, այս վախկոտությունը նաեւ այս առումով Սամվել Շահրամանյանին նաեւ շնորհավորելով ինքնին վերում է ամրապնդում է այն մոտեցումը, որ Արցախի հարցով Հայաստանի իշխանությունների մոտեցումները ամփոփող են եւ դա տեղավորում է Նիկոլ Փաշինյանի հնչեցրած այն հայտարարության համատեքստում, որ իրենց իշխանությունը պատրաստ է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում։ Պարոն Աբրամյան, Ռուսաստանից որևէ արձագանք չեղավ նոր ընտրության Արցախում, գիտենք Եվրամիությունը անգամ Աննա Հակոբյանի այցից հետո Ուկրաինան դատապարտեց այդ ընտրությունը, ինչով էր պայմանավորված, որ Ռուսաստանը կարելի ասել որևէ գնահատական չտվեց, եւ երեկվան Լավրովի հայտարարության հետ կապված տեսականորեն, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարվում է Պրահյան պայմանավորվածություններից, այն է Ալմատի հռչակագրում, կարող է իրավիճակը Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունները ստեղծված իրավիճակում, հայ-ռուսական հարաբերությունների լարվածության համատեքստում ավելի շատ նրա մասին էին, որ Հայաստանի, եթե Հայաստանի իշխանությունը ինքն է պատրաստվում Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, ապա իրենց մանյովրի եւ բանակցային հնարավորությունների դաշտը նեղանում է։ Այստեղ երկու հանգամանք եմ ուզում նշել։ Ես սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության հռչակման օրը նաև ազատության հրապարակ ունեցած իմ ելույթում հնչեցրել եմ այս մոտեցումը, որ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները բանավոր են եղել, դրանք չունեն պարտադիր իրավական ուժ։ Երկրորդը ներողություն, այդ մանդատը ներողություն, այսա դրանք անդրադառնամ։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանը չունի մանդատ ինքնորոշման իրավունքի իրացման դեպի միջազգային ճանաչման գործընթացը խափանելու եւ իր մոտեցումները Արցախին թելադրելու համար։ Երրորդը, պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ Հայաստանում նոր իշխանության ձևավորման պարագայում, եթե այդ իշխանությունը չկիսի այդ դիրքորոշումը եւ պահպանի այն մոտեցումները, որոնք եղել են 2018 թվականի միջև, այսինքն ինքնորոշման իրավունքի առաջ մղման առումով, ապա իրավիճակը նաև արտաքին դերակատարման համար կարող են փոխվել։ Գիտեք, ձևակերպումը պետք է շատ ուշադրի լինել, այնտեղ ոչ թե գնում է շոբան ստորագրելու մասին, այլ այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը մտել է այդ գործընթացի տակ, որովհետև ճիշտ է հղում է արվում Պրագայի հայտնի հանդիպմանը, որտեղ արդեն պաշտոնապես սկսվեց այդ մասին հնչեցնելը, բայց ես կարծում եմ, որ Հայաստանում իշխանության փոփոխության դեպքում կարող է բացվել պատուհան, որի պայմաններում իրավիճակը այլ հունով գնա։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Արցախում տեղի ունեցած ընդրությունների հետ կապված հայտարարությունները չհնչեցնելուն, ապա Ռուսաստանը ռազմական ներկայություն ունի Արցախում, լավագույնս տիրապետում է ստեղծված իրավիճակը, լավագույնս տիրապետում է այն գործընթացներին, որոնք այսօր տեղ են ունենում Արցախում, եւ դրանց տրամաբանությունը, եւ այս իրավիճակում բնականաբար նրա հայտարարությունը շատ ավելի ծանր հետևանք ունենար Արցախի վրա։ Երկրորդը, Ռուսաստանի դաշնությունը տարբեր ձևակերպումներով եւ տարբեր հարթակներով շարունակում է պնդել, որ իրենք կողմնակից են կարգավիճակի հարցի հետագա ժամանակներին թողնելու, այսինքն Ռուսաստանը հնչեցնում է, որ կարգավիճակի հարցը Արցախի իր համար փակված չէ, եւ փակված է դա Հայաստանի համար, որը Հայաստանի իշխանությունների համար,
որոնք այդ մասին հնչեցնում են։ Այսինքն նաև կա այստեղ ակնարկային մասին, որ եթե Հայաստանում լիներ այլ իշխանություն կամ իշխանությունը ունենար այլ դիրքորոշում, ապա իրենք իրենց սկզբունքները պատրաստ են շարունակել եւ պնդել։ Պարոն Աբրահամյան, այսօր մեկնարկում են հայ-ամերիկյան զորավարժությունները, Լավրովը իր ափսոսանքն է հայտնել այս սառիթով։ Ձեր կարծիքով այս զորավարժությունները ինչ որ բան կարող են տալ Հայաստանին, թե հակառակը։ Նմանատիպ զորավարություններ իրականացվել են բոլոր այն երկրներում, որոնք մասնակցություն ունեն խաղապահ առաքելության իրականացման աշխարհի տարբեր հատվածներում։ Դուք գիտեք, որ երկար տարիներ Հայաստանի խաղապահ բրիգադա, զինված ուժերի մասնակցություն ունեցել աշխարհի տարբեր թեշկետերում իրականացող խաղապահ առաքելությանը, եւ այս ընթացքում տարբեր երկրներ ընդունել են այս զորավարությունների անցկացումը։ Այս թեման, կարծում եմ, այս պահին շատ ավելի սուր է Ռուսաստանի Դաշնության կողմից ընկալվում, որովհետև Հայաստանի իշխանությունները սրել են իրավիճակը հայ-ռուսական հարաբերություններում, բազմաթիվ գործողություններ եւ հայտարարություններ են հնչել եւ տեղի ունեցել, որի պարագայում Ռուսաստանի Դաշնության համար այս հարցը դարել է առավել նուրբ եւ առավել սուր։ Գիտեք, եթե սա տեղ ունենար այս զորավարությունը մինչև 2018 թվականը, չեմ կարծում, թե Ռուսաստանի Դաշնությունից նման գոնե հրապարակային հայտարարություն կներ։ Միգուցե կլինեին տարբեր խողովակներով պաշտպանության նախարարության կամ արտգործնախարարության խողովակով ճշգրտումներ կամ որոշակի ճշտումներ, բայց այսպիսի սրություն բնականաբար չէր լինի։ Հայաստանի իշխանությունների գործողությունները, քաղաքական կուրսը անկարելի չեն, եւ անկարելի չեն ոչ միայն Ռուսաստանի Դաշնության համար, այլ համոզված եմ նաեւ այլ միջազգային դերակատարների համար, եւ դրանով է պայմանավորված, որ յուրաքանչյուրը իրեն շահերը այս ռեգիոնում իրացնելու շրջանակներում անընդհատ փորձում են ստանալ իրենց համար կարևոր հարցերի պատասխանը, բայց դրա նկատմամբ, այդ հայտարարությունների նկատմամբ վստահություն չունեմ։ Պարոն Աբրամյան, շնորհավորել Արցախի նոր նախագահին, ի՞նչ հետևանքներ կարող է ունենալ։ Հիշում ենք, իշխանությունը վստահեցնում էր, որ Արայիկ Հարությունյանի հետ բարբերաբար շփվում են։ Շնորհավորելը եւ այսպես կարելի ասել 4 դիրքորոշումը, ի՞նչ հետևանքներ կարող է ունենալ, ի՞նչ նշանակում։ Բացառում եք, որ օրինակ այդ ֆինանսավորումներ, որով անընդհատ իշխանությունը ասում էր, դա էլ զրկեն Արցախի, ի՞նչ հետևանքներ կարող ունենալ եւ սա ի՞նչ կարող է դառնալ։ Հայաստանի այս իշխանություններից ամեն վատបាន կարելի անկկալել։ Սա ինչ եմ ասում, սա ոչ միայն կանխատեսում է, սա ոչ միայն նայեց է, որ հասարակությունը այս իշխանությանը շատ ավելի լավ է սկսել ճանաչել այս 5 տարիների անց կառավարումից, այլ ժամանակը ցույց է տվել, որ այս իշխանության քայլերը, նույնիսկ եղած հայտարարությունների խոստումները կարող են արագ փոփոխվել, իսկ այն դեպքում, երբ որ չկան այդ հայտարարությունները, կարող են այդ վարքագիծը դրսևորել, որը որևէ ձևով չբխի ոչ Հայաստանի, ոչ էլ Արցախի շահերից։ Հայաստանի իշխանությունները չշնորհավորելը, սա առաջին հերթին բնականաբար քաղաքական որոշում է եւ սա բխում է այն քաղաքական կուրսից, ինչը վերաբերել արդեն նշեցի, որ Հայաստանի իշխանության բարձագույն իշխանության դեմքերը արդեն հայտարել են։ Եթե մի իշխանություն հայտարարում է, որ պատրաստ է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, եւ իշխանություն ներկայացնող падգամավորները Արցախը դիտարկում են որպես Ադրբեջան, նույնիսկ շատերը հերո են գնում որպես պատմական Ադրբեջան են դիտարկում եւ այլն, ապա բնականաբար այս իրավիճակում Հայաստանի իշխանությունների ծայր սպասելիքը չէ։